Jedna z jednych, która pracowała z nim, ma pisała na mój. Ci wiedzę, że to było jedyne, która w drugim był brak własny. Kierakam do to, mam warka nie mam paru, a to ci jedyne, a ja. Tak, i na tym ciężką barce, gdy nie była palca, państwu, sztab wyszkakam, a tam sam będę jedan i wiesz, że to jest. Sztab wyszkakam, bo tu sam, taki dziś, sam jam, a prawie ile, kur, pan jednodziane, Rajarını burcu bildiğimiz devrelerden dinledik. Yeniden meclisi ağırlık yapan bir şartı. Külçü talih, motosu ile masnafi aşırılar aradan bildik. Hadi Pancaro, Ambasanyal Kağır yerine yani gazalar devlet olma. Aşırı ben aradım ki. Zezem uvazımı kaç şart, dışkaktan okumsan gücüş. Kıldı gücüş, danelami, sanyeri, tasmı, rekmadır, tasmı, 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 Ardından insan müsaplaşıyor ve paro yerine yani en yansıtası test varlıklar dinliyor. Hemen bak, nekazı Türkçe şuna, yanıtlanan Türkçe şuna aldığı için de en kaldığı göre. Hangi sınavçalı, ölmüştü, ölçünü, açmalı bu kenara geçeyim ya, açıda kapatalım. Biz açıyoruz. Yine aşamadan kare, kartanan sınavçı, yanıtlanan Bilmem. Hangi bir aydan zarfilerden yaşıma sertakan anıtan bahsede kutlu için para umaslanırsa zarfetan izni bir hamadlarına korpisi zarfetan izni antikasını in bahsakarca. Bilmem para uyarımından kısa şehrin ve parçanın bir fazla yaşamlarlar. Kağır yerimizden yarım çakan yaşadığı bazılarında hem zarfetan izni doğruyu ve zarfetan neyfayanları hangamakı paymanları var. Այնպես որ ես նույնպես գտնում եմ, որ նրան պետք է ձեր սպահիլան մարդին իրավելունքից, ամեն շաբաթ նրան դատարան իստերի, դատարան վերելու խոս կատարելով, ստացվի, որ ամեն անգամ նրան առողջական խնդիրը, առողջական խնդիրը առաջանալու, իսկ մենք ցտենք, որ վերջին շաբաթ մեր ընթացքում ենք այդ դեպքը. Այնպես որ ես միանում եմ իրականացրեցյալին. Համբալյանին, Արդուկ Սողոմոնյանին և Պայտակրիկիչյանին հեղափոխում են գազել մատնիշի ավտոմեքենայով, որին որքան ես հասկացած մի պաշտպանյանի ներկայացրածից ամեն անգի համար առանձին խրցել են, որոնց դռները փակվում են և փակված վիճակում ոչ միայն շարժվելու ազատ տարածություն ունեն, այլ ընդհանրապես իրենց պրեզարած վիճակում են ոչ որտեղ։ Բացի է, այնտեղ կա օդափոխության հետ կապված խնդիր, այսինքն շատ դժվար է շնչելը, և իմ պաշտպանյալը խնդրեց, որ իրավունքից տեղեկացնեմ, որ եթե հաջորդ անգամ իրենց տեղափոխելու են նույն կամ նմանատիպ ուրեմն փոխադրամի միջոցով ինքը հրաժարվելու է ներկայանալ։ Ես հիմա տեղեկացնում եմ, խնդրում եմ կամ դատարանի միջոցներ ձեռնարկի հետ խնդրի լուծում տալու համար, որովհետև ես հիշեցնեմ, որ դա անմարդկային վերաբերմունք է, մարդու իրավունքների եվրոպական դատարանը անդրադարձել է այդ հարցի, մասնավորապես Ռուսաստանի դեմ կայացած պաշտպաններով, և հատուկ նշել է, շեշտել է, որ կալանավորված անձանց տեղափոխությունը պիտի կատարվի այնպիսի պայմաններին, որ չնսեմացվի նրանց արժանապատվությունը, և անհարմանություն մեջ նրանց անհարմանություն մեջ չառաջացնի։ Այսինքն ես կա ազատ տարածություն լինի, անձին նստելու հնարավորություն պետք է ունենան, օդափոխության հարցը պետք է կարգավորված լինի և այլն։ Սա անմարդկային վերաբերմունք է, որի մասին ես տեղեկացել չէի, այսօր նոր տեղեկացա, ես խնդրում եմ դատարանի միջոցներ ձեռնարկել, ես խնդրում եմ դիտում տալու նպատակով, հասարակպես մենք ստիպված ենք դիտում համապատասխան ուրեմն գործընթաց նախաձեռնել եվրոպական դատարան դիմում ներկայացնելու հեռանկարը։ Հաղարվանության դարձում զավորմեն մարձվանում կանտատել են, Հաղարվանության բայադրովյում շատանցել են, Հաշպան են Հաղարվանյան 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 Հաղ
Yuvarlak'a 7.6 bakanın mühendisliğinden geçtik aslında. Yanıma zaten Kırmızıdan alıyor. Başkanı karımdaşın yanmış noktuna. Bakın bir ulusayın akartman fıtabas kapanın çok kalıcı bir yasını. Kamayın gelen bu kokayını bulmasın. Dakanı doluşun. Başkan karımdaşın yanmış noktuna. Bakın bir ulusayın akartman fıtabas kapanın çok kalıcı bir yasını. Kamayın gelen bu kokayını bulmasın. Merci. Buluşun karı doluşatı. Dakanı alıp çabuk. Yerden bakan. Yaparım. Oraya basınca yanmış. Այդուհանդերձ, եթե դատարանը կհամարի, որ քրեական գործը դատական քննության նշանակելու մասին և գործն անջատելու մասին որոշումներով, պաշտպանյալիս նկատմամբ ընտրվել է կանոնավորումը որպես խափանման միջոց, ապա փաստում եմ, որ նշված երկու որոշումները պատշաճ պատճառաբանված չեն, չեն պարունակում կալանքի անհրաժեշտություն հիմնավորող պատճառաբանություններ, ինչպես նաև կալանքի տակ պահելու ժամկետի մասին նշում։ Բացի այդ որոշումները կայացվել են առանց պաշտպանյալիս փաստարկները լսելու։ Քրեական դատավարության օրենսգրքի 138 հոդվածի 6-րդ մասը համաձայն որի դատարանի գործի քննության ընթացքում մեղադրյալի կալանքի տակ պահելու առավելագույն ժամկետ չի սահմանվում, հակասում են իրավական որոշակիության սկզբունքին և չեն նախատեսում ազատության կամայական զրկումից պաշտպանող երաշխիքներ, իսկ դրանց գործնական իրարությունը հանգեցրել է Հայաստանի Հանրապետությունում մինչև դատավճռի կայացումը անձն կալանքի տակ պահելու դատական պրակտիկայի ձևավորման։ Մեղադրանքի կողմը և դատարան ներկայացնի Խովակիմյանի տեղական կալանքի անհրաժեշտությունը միշտ պատճառաբանել են միևնույն ստանդարտ վերացական հիմքերի կայակոչմանը։ Առանց մատնանշելու քրեական գործում արկա կոնկրետ հաստական տվյալներ, որոնք կարող են հիմք հանդիսանալի ենթադրելու համար, որ ազատության մեջ հայտնվել, ով նա կարող է դրսևորել ոչ իրավաճակ պարտադիր, թաքնվել վարող իրականացնող մարմից, խոչընդոտել գործող ճշմարության պարտադրմանը, կամ կատարել այլ անօրինական գործողություններ։ Կարմիր Հովակիմյանի երկարատև շարունակական կալանքը ակնհայտ օրեն ունի քաղաքական պատճառներ, և նա Եվրոպայի խորհրդի խորհրդարանական միաժողովի 1900 բանաձևով սահմանված չափանիշներից առնվազն մեկի ուժով համարվում է քաղաքական բանտարկյալ։ Համակարգված և համակարգված երկու ֆոկտոր են պահպանում քաղաքացիների բոլոր հիմնարար իրավունքները, այդ թվում կյանքի իրավունքը, այլև հետական ինքնիշխանությունը օտարի զիջելու և Արցախը Ադրբեջանի հանձնելու դավաճանական քաղաքականության հետևանքով վերածվել է ազգային պետականության և Հայաստանի ժողովրդի ֆիզիկական գոյության համար վերահաս մահացու սպառնալիքի։ Ըստ այն, ժողովրդի ֆիզիկական գոյության ու պետականության համար վերահաս մահացու սպառնալիքի վերածված վարչախմբի ցեղասպանական կառավարումից ֆիզիկական ինքնապաշտպանության և զինված ապստամբության միջոցով ազատվելը, իր իշխանությունը սահմանադրական կարգը հաստատելը, և կառուցային կապյալությունից ազատվելու պետության ինքնիշխանությունը վերականգնելը ծայրահեղ և անհետաձգելի անհրաժեշտություն է, իսկ զինված ապստամբությունը տվյալ դեպքում ժողովրդի իշխանությունն անմիջականորեն իրականացնելու միջոց է և բնական անօտարելի իրավունք է, որը փոխում է նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության 2-րդ հոդվածից։ Նշվածից հետևում է, որ հանուն սուվերենության և սահմանադրական կարգի հաստատման ապստամբության բնական իրավունքի իրացրած ներպաշտպանյալները ենթակա չեն քրեական հետապնդման։ Նրանք զինված ապստամբության միջոցով անմիջականորեն իրականացրել են ժողովրդի իշխանությունը։ Իսկ այն գործընթացը, որ տեղի է ունենում նրանց նկատմամբ ժողովրդի իշխանությունը յուրացրած և այդ փաստի ուժով լեգիտիմությունից իսկ պարտվում կառավարող վարչախմբի, այդ թվում նրա բաղադրիչների, իրավապահ մարմինների ու դատարանների կողմից, դա իրավական գործընթաց չէ, այլ հաշվեհարդար է, մեր պաշտպանյալներն էլ անազատության մեջ պահվում են որպես ռազմագերիներ և քաղաքական պատանիներ։ Գտնում եմ, որ դատարանը պաշտպանյալիս անհապաղ ազատ արձակման հարցը քննելիս պարտավոր է հաշվի առնել նաև վերոնշյալ։ Արդյունք Սոլոմոնյանի նկատմամբ մտրված պատանությունը պարտ օրերաշխիքի համայն երաշխիքի փոխարինելու մասին դատարանը որոշել։
Պաշտպան Հուշեր Հուշանյանի միջնորդը, Հարդուկ Սողոմյանի հետակման ֆունդը աշխատանալ միջոց, նարանք վերածնելու կամ այն վերաբերող փոխարինելու մասին մեջ է որոշումը։ But
պատճառաբանվեց ողջապես ջանքի պահպանը եւ օբյեկտի ծառայություն ապահովելու նպատակը։ Նախարարության շարունակության մեջ նաեւ նշվեց, որ դատարանը պատճառ իրավական խորհուրդներով ենթապահելով օրենքով եւ այլ իրավականներով այդ նույն ողջապես ջանքի պահպանման նպատակով երեք մասի պատճառաբանվեց։ Հիմա այս նաեւ մի բան իր կարծիքով ես չեմ կարող հասկանալ։ Կամ դատախազությունն է սխալ ողջամիջյան այդ հասկացության վերաբերյալ։ Կամ դատարանը չի կարող, երկուսն էլ ճիշտ է։ Եթե երկու մասով արդեն որոշվել է ապահովություն, օբյեկտիվություն, բազմակողմանի ողջամիջյան այդ երկու մասով, ու պետք է այդպես ապրի։ Հիմա եթե դատարանը որոշել է երեք մասով դերա ճիշտ, չի կարող եւ երկու մասով քննությունը ճիշտ դնել։ Այսինքն այդ մոդելը ողջամիջյան է։ Ես երեք մասով մեջ հետևաբար, եթե դրանից կա ողջամտության հատի եւ կառավարություն, որ երկու մասովը այն ժամանակ էր ճիշտ, մեծ ամիս հետո բացվեց, որ ավելի ճիշտ է երեք մասով, ու վերջ։ Սա դոգմա է։ Կարող է հաստատել, որ այդպես բացառվում է կոնսեպտ, որը դեմ հաստատ է։ Եթե անհրաժեշտ լինի օբյեկտիվորը, օբյեկտիվորը անհրաժեշտ է։ Ես կարծում եմ դատարանը համոզվում կայացնել։ Մարդու հետևողականորեն անթամահատում է։ Եվ մի բան ասում եմ, մի բան դադարեցնում եմ, չեն կարող։ Մենք դրանը չենք ուրախանում, մեր պաշտպանները, որ հիմնականում են, որ միշտ մի հատ հարազատի տեսակցություն կա, բարեկամի տեսակցություն է բացում։ Հաճախակիցը փակած է այս մարտան, որը ապրում է պաշտոնական կողմ։ Եթե մը հաճախակիցի որոշ քանակ է դրվում, այնուհետև նորից փակվում է, որ հետապարտի։ Հիմա մեր ներկայացած բոլոր միջոցները, որոնք անկան քաղաքական ենթատեքստեր չունեն, իրականում մեր որևէ միջոցով ենթատեքստ չունեն։ Աթոյանը միջոցով ունի։ Այսպիսի պատճառաբանություններով է սվիններով ընդունում։ Կարծեք թե մենք այստեղ գտնվում ենք այդպիսի մարդիկ են, անություններ ինչ հնումար, չսիմար, որոնց կողմից նկատուցած ցանկացած փաստ պիտի վերջի և վերջի, չի կնտածել։ Խնդրում եմ, Աթոյանի միջնորդության կնդարձան ժամանակ, միջնորդությանը դիտարկել է, որ թե պաշտպանության կողմի ներկայացած միջնորդություն, այն ներկայացրեք, ներկայացրեք, որպես իրավաբանների և ՀՀ քաղաքացիների կողմից ներկայացած